Ինչպես չի կարելի պատժել երեխային, խոսել եմ նախորդ հոլովակում։ Այսօր խոսենք ինչպես կարելի է պատժել երեխային, որ դա կրի դաստիարակչական բնույթ։ Առաջինը՝ եղեք հետևողական, միևնույն արարքը ամեն անգամ պետք է ունենա միևնույն արձագանքը։ Եթե այսօր թույլ եք տալիս, իսկ վաղը պատժում, երեխան չի սովորում սահմանները։ Երկրորդ՝ դժգոհությունը հայտնել հանգիստ, հստակ եւ անմիջապես։ Պատիժը չպետք է լինի կոպտություն կամ վիրավորանք, այլ հստակ ուղերձ վարքի մասին։ Երրորդ՝ սովորեցնել աշխատել հետևանքների հետ։ Սա ամենաառողջ մեթոդն է։ Կոտրեց ափսեն սովորում է անվնաս հավաքել բեկորները։ Ջուրը թափեց սովորում է այն մաքրել։ Երեխան պետք է մասնակցի իր գործողությունների հետևանքների շտկմանը։ Չորրորդ՝ սովորեցնել սրտանց ներողություն խնդրել։ Ներողություն խնդրելը նվաստացում չէ, այլ ուժ։ Երեխան դա սովորում է ծնողի օրինակից։ Ներողությունը կարող է արտահայտվել ոչ միայն խոսքով, այլ նաև վերաբերմունքով եւ վարքով։ 5-րդ՝ աթոռի մեթոդ։ Անկյունում կանգնացնելու փոխարեն նստացնում եք երեխային աթոռի վրա անվտանգ մի տեղում, առանց հեռախոսների եւ խաղալիքների, որպեսզի երեխան ապահով միջավայրում կարողանա մտածել իր վարքի մասին։ 6-րդ՝ էներգիան ուղղել ճիշտ տեղ։ Շատ հաճախ վատ վարքագիծը կուտակված էներգիայի արդյունքն է։ Լուծումը կարող է լինել ակտիվ խաղ, ֆիզիկական ակտիվություն կամ ստեղծագործություն։ 7-րդ՝ պատիժը պահել տարիքին համապատասխան։ Այնինչ կարող է հասկանալի լինել մեծ երեխային, կարող է անհասկանալի թվալ փոքրին։ Պատիժը պետք է համապատասխանի երեխայի տարիքին եւ կարողություններին։ 8-րդ՝ առանձնացնել վարքը երեխայից։ Մենք պատժում ենք ոչ թե երեխային, այլ երեխայի վարքը։ 9-րդ՝ չի կարելի պատժել ընկնելու կամ վնասվելու դեպքում։ Երեխային չեն պատժում այն բանի համար, ինչն արդեն իրեն ցավ է պատճառել։ Եթե ծնողը զգուշացրել է՝ մի վազիր կընկնես եւ երեխան ընկնում է, դա արդեն բնական հետևանք է։ Այդ պահին բարկանալը եւ վշտանալը երեխային թողնում է միայնակ իր ցավի հետ։ Առաջինը պետք է լինի օգնությունն ու աջակցությունը, իսկ քննարկումը արդեն հետո։ Եվ ամենակարևորը՝ նկատեք անգամ փոքր, բայց դրական փոփոխությունները երեխայի վարքագծում եւ բարձրաձայնեք այն երեխայի ներկայությամբ։ Դրական խրախուսումը շատ ավելի մեծ ազդեցություն ունի, քան ցանկացած պատիժ։ Ես Էլիզա Մանուկյանն եմ, կանահոգեբանական կենտրոնի տնօրեն, հոգեբան։ Ինչպես մեծացնել երջանիկ երեխա գրքույկ եմ հեղինակել։ Գրքույկը 20+ օրինակով ձեռք բերելու դեպքում որպես նվեր տրեյնինգ եմ կազմակերպում, գրեք նամակ կամ մեկնաբանություն գրքույկը ձեռք բերելու համար։